Էլի խարդախության դեպք ունենք, էս անգամ էլ iPhone 13 Pro են բլոկե։ Telegram-ով կգրեն, կհամոզեն, որ իրանց iCloud-ը մուտք գործեք, այնուհետև կփակեն հեռախոսը, գումար կպահանջեն, որ իրանց հաշվին ուղարկեք, իբր թե հեռախոսը բացելու նպատակով։ Պես դեպքերում բնական է մեկ կոպեկը անգամ չպիտի ղրկեք իրանց, թե չէ կշարունակեն էլի ու էլի այնքան ժամանակ գումար պահանջեն, քանի դեռ դուք պատրաստ եք վճարել։ Ուրեմն այսպես դեպքերում դիմում եք մեզ, կա բացման տարբերակ, էֆեկտիվությունն ու արագությունը թող հաճախորդները ասեն, ես չեմ ուզել այդ մասին խոսամ։ Ուրեմն ունեցել ենք դեպքեր, որ տևել են ընդամենը 10-15 րոպե։ Բնականաբար վճարովի услуга է, ծառայություն է, բայց շատ էֆեկտիվ ու արագ։ Այնպես որ եթե կունենաք նման խնդիրներ, դիմեք մեզի, հեռավորությունը կապ չունի։ Կաշխատենք նաև հեռակա տարբերակով, փոխանցումը կենեն, հեռախոսը կբացենք, մենք ձեզի կսենք ուղղակի հեռախոսը перезагрузка տաք, далее, далее տաք ու ձեզնից էլ կոդ չի ուզե։ Հա, տեսեք ոնց որ եղավ ձեռքիս մեջ։ Заказից հետո ուղղակի հեռախոսը перезагрузка երեցի, միացրի, արդեն նորի պես միացավ, առանց կոդ, առանց բան։ Եթե դուրդ եկավ մեր կատարած աշխատանքը, կխնդրեմ կիսվես, լայքես, տարածես, ինչի համար գլխան շնորհակալություն կհայտնեմ։ Աշխատում ենք Գյումրիում, Շահումյան 208 հասցեում։